Մինասի թանգարանում բնօրինակ կտավներ են, գրաֆիկական աշխատանքներ, որմնանկարներ եւ դրանց կրկնօրինակները։ Թանգարանն ազգային պատկերասրահի մասնաճյուղն է։ Հիմնական ֆոնդերը պատկերասրահում են պահվում, որտեղից պարբերաբար ժամանակավոր ցուցադրության են տրամադրվում Մինասի տարբեր աշխատանքներ։ Ժամանակավոր ցուցադրության ներկայացված նոր կտավը, սակայն, ոչ թե պատկերասրահից, այլ անձնական հավաքածուից է բերվել Ջաջուր։ Բացառիկ աշխատանք է իր ընկերներից մեկի, Յակով Զարգարյանի անձնական հավաքածուից էր նկարը, որը Մինասը նվիրել էր իր ընկերոջ Յակովին։ Եդեմական պարտեզը Մինասի մյուս բնօրինակներից տարբերվում է գունային լուծումներով։ Այստեղ մինասյան վառ գույներն ու գյուղական տեսարանները բացակայում են։ Նկարչի վաղ շրջանի աշխատանքներից է, նկարել է 1963 թվականին, իր մեծ ստեղծագործական կյանքի մեկնարկի տարիներին։ Ոգեշնչման աղբյուրը Սայաթ Նովան է։ Այս կտավը ձոն է մեծ Սայաթ Նովային, կոչվում է Եդեմական պարտեզ եւ ինքնին ասած աստվածաշնչյան այս թեմայում կնոջ կերպարում Եվայի կերպարում տեսնում ենք Աննային, Սայաթ Նովայի մեծ սիրոն։ Տիպիկ իր ժամանակի մտածողությունն է, ինքն 63 թվականներին, այդ ժամանակներին 60-ականների սկզբում, այդ Լենինգրադի ակադեմիան ավարտելուց հետո ավելի շատ երևի իմ կարծիքն է, դա Մատիսից ազդված, դե Մատիսն էլ չէ, Մատիսի ոչ նա հիմնական այդ ֆովիզմի այդ տիպի ֆիգուրաներ նկարել ֆովիստական։ Երևի ավելի շուտ տենց Էրմիտաժում նայելու ստապավորությունից հետո Մինասի մոտ կա մանավանդ 63 թվական հիմնականում այդ ոճով այն նկարում։ Մանուկ Մարքարյանը բնօրինակ կտավների մեծ հավաքածու ունի։ Դրանց շարքում երկուսը պատկանում են Մինասի վրձնին։ Բացատրում է այն մեխանիզմը, որով անձնական հավաքածուներում գտնվող կտավները տրամադրվում են ժամանակավոր ցուցադրության։ Ընդհանրապես փաստաթղթերը վալնում, բայց այնքան ենք մենք իրար լավ ճանաչում, վաղուց էլ կարիք էլ չի լինում մեր մոտ փաստաթուղթ գրելու։ Սա շուտով, օրինակ, Իսաբեկյանի ցուցահանդեսն էլ կազմակերպում, ինձ զանգարել էին, մի քանի աշխատանք ուզել էին Էդուարդ Իսաբեկյանի, էլ ես տրամադրել եմ իրան ցուցադրելու համար։ Հայտնի է, որ Մինասը չի կարողացել իր աշխատանքները վաճառել, դրանց մեծ մասը նվիրել է։ Հետո նվիրած կտավները վաճառվել են, վերավաճառվել եւ հիմա հայտնի չէ, թե որտեղ ու ում հավաքածուներում ու քանի բնօրինակ աշխատանքներ կան, որոնց հեղինակը Մինասն է։ Թիվ հայտնի չէ եւ երևի չկարողանանք էլ ինչ որ թիվ ունենալ, որովհետեւ մասնավոր հավաքածուները ինչով են արտասովոր, նրանք անթադ վերափոխվում են, եթե ոչ միայն վերավաճառվում, շատ անգամ փոխանակում են։ Եվ հասցեից հասցեա գնում, շատ անգամ անհայտ հասցեա գնում, հետո մեկ էլ տարիներ անց ինչ-որ տեղից այդ նկարը նորից բուսնում։ Մինաս Ավետիսյան հիմնադրամը նկարչի բնօրինակների գոնե մոտավոր թիվ ճշտելու եւ դրանց գտնվելու վայրը հստակեցնելու միայն մեկ տարբերակ ունի, որը կյանքի կոչելու համար ժամանակ ու միջոցներ են պահանջվում։ Մի հատ մեծ կատալոգ տպել եւ կոչանել, այսինքն ով ունի Մինասի նկար, մի լուսանկար ուղարկի, որպեսզի դնենք այդ կատալոգի մեջ։ Այդ դեպքում արդյոք գուցե համաձայնվեն, որտեվ դա իրենց համար շատ շահեկան է, նկարը կհայտնվի կատալոգում։ Եվ մի շատ կարևոր բան էլ, որ այն գործերը, որոնք կասկածել են, կեղծ են թե կեղծ չեն, միանգամից կարող ես այսպես զտել։ Եդեմական պարտեզը Ջաջուրում կցուցադրվի մինչև ձմեռ, երբ ջերուցման սեզոնը սկսվում է, Ջաջուրում բոլոր բնօրինակները հանվում են ցուցադրությունից։ Թանգարանը ջերուցում չունի, նկարների պահպանման պայմաններ չկան, իսկ մինչ այդ ամբողջ ամռան ու աշնան ընթացքում այցելուները հնարավորություն ունեն Ջաջուրում տեսնելու Եդեմական պարտեզը։ Զուգահեռ թանգարանը նոր ցուցանմուշների տրամադրման խնդրանքով նաև ազգային պատկերասրահին է դիմել։ Ջաջուրում Մինասի թանգարանի այցելուները ավելացել են ներքին տուրիզմի հաշվին։ Լուսինե Հայրապետյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։